Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան, այսօր գրաֆիկով իմ ազատ օրն ա։ Արդեն հավերիս բաց եմ թողել, ցորենը տվել եմ, շներս կուշտ են, բայց տուն արած են։ Լվացքը միացրի, հետո կոֆե սեփեցի։ Էս իմ առաջի կոֆեն ա, շուտ եմ վիկացել, լցնեմ։ Այսօր էլ այս բաժակի օրը։ Օդը լավ մաքուր ա։ Արևն էլ մին դուրս ա գալի պսպղում, մին մեր ա մտնում։ Կամաց Գրիշիցը հալ ա գձում։ Դե Գրիշեն տաք ա, նենց չի որ արևից նա էլի տքանում, օդը էդքան էլ չի տաք։ Տան տաքությունը, որ պեչ ենք վառում, էդ տաքությունը վերև ա, չէ՞, բարձրանում։ Գնում ա, հետո Գրիշից հետ տքանում ա ու ձինը հալվում ա կամաց։ Էն մի կռաներեսը դեռ հալվում չի։ Հավերս էլ են գնացել էն մի կռաներեսը, դե էս մի կուռը ձին ա։ Հվանոցի էն մի կուռը ավլել եմ, դե էլ եմ բացարել, էրեկ էլ ընդիկ ու ջուջան էին, էն փետը որ դասել եմ, էն մի կուռն էլ է։ Միտք եմ անում, թե էս երբ պիտի էս ձինը հալվի, ինչքան էլ որ ուզում եմ, որ շատ ձին գա, բայց նաև ուզում եմ, որ էս ամեն ինչը մի քիչ շուտ արագ գնա, էլի, որ գործերը կարենամ անեմ։ Մանավանդ, որ էդ օրն ազատ եմ ըլում, ուզում եմ, որ անպայման բաղ ու բախչի գործ անեմ, ռաուտից ռիգու։ Ձեր կոֆեն էլ էփեցեք, հետո ինձ հետ խմեք։ Երկու հատն է նստի, գնում, գալի, երևի ձենիս վրա եկան։ Լվացք եմ միացրել, երկու շոր կարդրել եմ, պտտվում ա։ Էդ կհանեմ, հետո սպիտակեղեն էլ կլվանամ։ Շաբաթը մի անգամ լվանում եմ ես իմ սպիտակեղենը։ Աշուն, չալոն ա եկել։ Գնա հլա, հա գնա հա։ Չփարի միջովը ծակուծուկ են գտնում, իրանց մա գնալ գալու տեղ են փորում, մենակ պարիսպն ա փրկում, որ ուրշի շունը կամ չաղկալը, կատուն կամ ոչ էլի։ Բայց որ ասենք, նենց չափ արալում, մի կուռը սետ կա, մի կուռն էլ դե բաց ա, էն ակացքերը, որ անցյալ տարի մաքրեցի, վեր տվի, ընտի դեռ գործս կիսատ ա էլի, ընտի էլ անելիքնի ունիմ, հետո նոր սետկա կքաշեմ։ Հավերս կամաց գալիս են, ագլորը կոկոկո անելով, բերում ա էս մի կուռը։ Ձենիս վրա են գալի, 100%։ Թե չէ ես գիտեմ էլի, սրանք էս ժամին էս մի կուռը չեն գալի։ Չնայած որ արևը էս մի կռանն ա արդեն, դեռ երկնքի մեջ տեղը չի հասել։ Ժամի 11-ը կլի, տենց, էդ մոտերքն ա։ Արևին մտիկ անելով էլ գլխի ենք հլում էլի։ Էս մի կուռը էլ ախրը տքանում ա, բայց լավ չի դուրս գալի արևը։ Դեռ երկինքն ամպոտած ա էլի, ճիշտ աչքերս էլ ծակում ա, բայց ինձ էլ դիր եկավ, ասի կոֆես կամ էս մի կռանը խմեմ։ Այդքան էլ կղկղում են հավերն էլ, վառիկնին էլ, բայց դեռ ձու չեն ածում։ Իրանց տեղը տենց գեշ ցուրտ չի էլի, գոմը լավ հավաք ա, ծակուծուկ չկա, բան, հետո իրանց շնչիցը տքանում ա։ Պեչ դնելու տեղ չկա, գրել էիք ինձ, որ պեչ դնեմ, բայց էն մի հվանոցումը կա, բայց թե ընտի էլ շներն են էլի։ Դեռ շատ դասավորություննի կա անելու էլի։ Բաց թողի, մեղք են, ընտի որ վերևը սետկա ա, էս հերթ էլ չի հասցրել, վերևը փագեմ։ Էդ բանն առել եմ, որ վերևը փագեմ։ Հմի սենց մի քիչ առաջ որ ստի, մի երկու րոպե, սենց մտիկ եմ անում, բան, չէ, ասում եմ, եթե էդ ցելոֆանը քաշեմ, ցելոֆան չի էլի, նենց էն ամուր բաներիցն ա, որ խոտի բանի վրա քաշում են, էլի, ցելոֆանը կարկուտը կտա, կծակե, էն մի տեսակիցն ա, ասում եմ, եթե էն քաշեմ, որ ըտի էդ իրանց տարածք ցամաք ըլի, երևի էնս էտք են պոկեմ։ Չգիտեմ, հա օր ձևի միտքս փոխում եմ, տենանք ոնց կդասավորվի։ Աստված առաջ։ Ասել ես, էնա ես մի հերթ էլ չի հասցրի, էլի անցկացնեմ։ Գործ եմ գնում գալի, օրը կարճ, մի սահաթում մթնում ա։ Մի օր ցուրտ ա, մի օր տաք ա, մի օր տեղ եմ գնում, մի օր գործ եմ անում։ Թենց ձգձգվեց, որը լելու բան ա, լելի սա ալում, առանց որևէ մի պատճառի, ալում ա, չէ։ Կոֆես հողացավ, ես խմեմ։ Տան դուռն էլ եմ բաց թողել, որ տունն էլ օդափոխվի, մեքենաս երգեց։ Արդեն ես լսեցի, որ մեքենան պտտել ա, երգել ա։ LG այն մեքենան, սիրելի հետևորդներ ջան, մի հետևորդուհիս գրել էր, չնայած պատասխանել եմ, բայց մի հատ էլ ասեմ էլի, LG ա, 10 լիտրանոց ա, հենց լվացքը վերջացնում ա, սիրուն երգում ա իմ թագուհին։ Շատ մարդիկ մեքենային հարս են ասում, ես սիրում չեմ, որ մեքենային հարս են ասում։ Հենց էլի։ Դե սաղ ամեն ինչը հարսի ճկատին ա գրած, չէ՞ որ ամեն ինչը հարսը տի անել, կեսուրնին էլ պարապ ձեռներներուն ծալած, հսկել տին, տենալ տին իրանց ջահելը ոնց ա գործանում։ Գշերը լավ եմ քնել, ջերմություն չտվի, փառք Աստծու, պլեչն էլ արի, հավեսով։ Հետո եկել եմ ու պառկել քնելու։ Լավ եմ անցկացրել գիշերը, առավոտն էլ էր լավը, դեղ չեմ խմում, չայ էլ չեմ խմել, այդքան չայասեր չեմ էլ, բայց մեղր եմ օգտագործում, մեղրը շատ-շատ ա օգնում։ Դե կոֆես խմեմ, հետո գնամ լվացքս բերեմ փռեմ։ Էս բաղջիցին այսօր էլ չտի կենալ։ Հենց ա էլի մաշուր ըլում։ Ես իմ սպիտակեղենն իմ կոտրած տաշտակն եմ լցրել, եկել եմ փռեմ։ Սևաշորերը փռել եմ արդեն։ Այս հենց որ կոտրվեց, բայց թե առայժմ օգտագործում եմ։ Կոտրած բաներն ասում են տանը պահել չեն, բայց դեռ կպահեմ։ Սամբյուղս էս մի կրանը դնեմ, ինչպես միշտ։ Պետք ա գնամ մեղուների Գրիշեն էլ զնից մաքրեմ։ Հենց գալիս եմ ուստի լվացք փռելու, ձեր հետ խոսում եմ։ Լատենում խանձ կենող չկա։ Հիշում եմ, որ ինձրիցն են օրվա։ Դե ես սուսուփուս իմ լվացքը փռեմ, սիրելի հետևորդներ ջան։ Պետք ա, որ սով դռանը չորանա։ Շպիլկեք էլ բերեմ մոտիկ։ Կենող չկա։ Այս թե զրույց չանեմ, էլի գործս անեմ։ Ցուրտ ա, էլի շուտ-շուտ փռեմ։ Տենաս մեղունիս ինչ բանի են, ինչ են անում։ Օրերը տքանա։ Ալի թե լավն է լինելի։ Էս մի երկու օրը ցուրտ արավ, աչքս վախում ա էլի։ Էս ոնց ա ճամփեն խաղաղ ա, ոչ ավտո ա գնում, ոչ էլ օգնին ա գնում։ Այ, թարմ սպիտակեղենը։ Լավն ա էլի, հետո համով-համով քնում ենք։ Դե շարունակեմ գործը, սիրելի հետևորդներ ջան։ Էս է ծրարը։ ցավ են լինում ծրարի համար։ Իսկ մի դնեմ։ Ո՞վ է, իսկ գնաց ելեն մի կուրը։ Ասի էլի, որ ընդով ինձ էնի վրա եկան։ Հավեր ստել են հասել, այս ախ հավերիս ոտնատեղերն անենց, նաշխի նման, էլի։ Գնամ են մի ծերիս սկսեմ։ Միշտ անցնի մեղուն, հախել ա, բայց թե էս էլ մաքրեմ, էլի։ Ընդհանրապես, սիրելի հետևորդներ ջան, ձինը քայքայող հատկություն ունի, շատերդ գիտեք։ Հետո դե էս էլ ժեշտ ա, էլի։ Մի քիչ էլ էգ ա պատճառը, որ մաքրում ենք, հենց որ սկսում ա հալ գցելը, ոնց որ թե ձինը ռեակցիայի մեջ ա մտնում։ Ա, եկաք, մարալներ։ Էս ա ձեր տուն տի մանել, որ գնամ հարևանիս տուն կոֆե խմելու։ Երիք ինչքան դուք ման եկաք։ Բա չէ։ Էս գործն էլ ում մա հետաքրքիր ա, ում մա ֆորմատից դուրս ա, բայց ինձ մա շատ կարևոր ա։ Տես մատներով, ձեռնոց էլ չպետք ա։ Էս գործը էն գործն ա, որ պետք ա մեր մատների վրա, մեր ձեռների վրա զգանք։ Խեր էլ, էս ուր եք եկել։ Էս քարը, էս խի եմ ստի դրել։ Հիշեցի, էս քարը դրել էի ստի, որ տես աղցիկը դեմ հարանեմ, նկարահանում կատարեմ։ Ոյ, ցուրտ ա, մի թիք արևը պսպղաց, հետո կորել ամպերի տակին։ Բայց դե մինչև հարևանիս տուն գնալը տանը գործ ունիմ, էլի։ Էդ մի գործն էլ կանեմ, նոր կգնամ։ Էն կողքինն էլ առանց ձեզ մաքրեմ, սիրելի հետևորդներ ջան, հետո գնամ իմ տան գործերին գնամ։ Քշա, Սիմա, դու էլ ես եկել ստի։ Արի, Սիմուլյա ջան, արի, հետս պտիտ ա գալի։ Կոկո, կոկո։ Էս մինն էլ սա հենց մաքրեմ։ Դուք էլ զգաք էլի էս կարևոր գործի կարևորությունը։ Երկու հալ արել, կպցրել սա, այս առաջ ա։ Էս պետք ա լրիվ մաքրեմ ու մատներով։ Մին էս կուրը մաքրեմ, որ արևը լավ տքացնում ա, հեշտ պոկ ա գալի։ Ահա։ Էս էլ իմ ձեռը տաքությունից պոկ եկավ։ Ճուտերս եկել են ձնի տակիցը, կանաչ խոտի ծլեր են գտել, ուտում են։ Դե լավ ա։ Սիմա, արի Սիմա։ Պս, պս։ Հա, ձների վրովն ուզում չես ման գաս։ Արի, արի, թող ոտիդ տակը մաքրվի։ Արի Սիմա ջան, արի, էսա կգնանք տուն։ Գալիս ես քո մականես։ Իմ հավատարիմն ա։ Լավ, դե Սիմա ջան, կացես քան տեղը մաքրեմ։ Էդ ո՞ւր ես էդի տեղդ ղայմացնում։ Է, չէ լավ, Սիմա ջան։ Կացի, կացի։ Այսքան տեղը, էս ինչ ձևի ա սրճակալել։ Դե հենց պոկենք։ Հա, Սիմա ջան։ Դու ստի մեղք կլիս, էս ուր եկար։ Տաք տեղի սովոր։ Ահա։ Սրանք էլ էստի եկան հվաքվեցին։ ասեմ։ Այս քիչն էլ մաքրեմ ու պրծա։ Արի, Սիմա, արի գնանք։ Արի, արի խտտեմ գնանք։ Օպա։ Գնացինք։ Հավերին աշխատտեղերովը։ Եկեք, աքլորիկներ։ Եկեք, գնում ենք։ Չէ, ճռճռացնենք։ Ճռճռում չի։ Ահա, Սիմա, ձին անցկացրի, մի դու գնա։ Գնա։ Դե գնա, Սիմա։ Մածանը բերում եմ, քամեմ։ Սիրելի հետևորդներ ջան, այս քանի օր ա սառնարանում նայել էր, ինքը լավ տեղը տեղին պնդվել ա։ Ջան, էս ինչ լավն ա ֆոտը։ Ես իմ պատրաստությունն ին տեհել եմ ստի, էս մի ամանը սենց բաների համար եմ օգտագործում, էս շերեփը, ձենս երբ փոխվում ա, գրիպային ա դառնում, էս էլ տոպրակը թաց եմ արել, որ մածանը կպչի ոչ, հավերս ընդի։ Էխի են փախի փախման գալի, հլակացեք մի պատուհանից մտիկ անեմ։ Հա, չալոն ա եդեկել, չալոյցն են վախում։ Աշուն, ասա, որ ստյան աշուն անես, այ անուշկա, պատուհանն էլ փակ ա։ Գնաց, վեր մտավ դարովը։ Ահա, էս եմ սիպտակ ջրիկ-ջրիկ տոպրակը, միստի դասավոր եմ, մի քիչ եղել եմ, որ եկա տուն, մատներս մի քիչ տքացավ, գազի պեչին դեմ արի, տքացավ, արդեն ասի գամ մածունն էլ տոպրակը լցնեմ, վախտնա։ Էս տոպրակի բերանը լավ լեն ա, հատուկ լեն եմ բռնացրել, որ հեշտ էլիմ, բայց մինչև քամիլը կարելի ա, մի աման մի թաս վիրուն էլ։ Սիրուն թասի միջին երկու շերեփ լցնեմ։ Էս իրեսի սերախառը, ահա, դե լավ ա։ Հետո արդեն սերը տակոյրես կանեմ ու կլցնեմ տոպրակը։ Այսքանը հերիք ա։ Կարող է էլի մի հատ էլ փլավ դնեմ մակարոնի։ Կա ոչ, վաղուց ա մակարոնի փլավ չեմ դրել։ Սխտորով, սխտորամածան անեմ, մենա գրիպի մա էլ իսկականը կլի։ Սերը կպել ա պղնձի կողքերից հետ էլ մաքրեմ, որ մի հետոց էն ա սաղ գա մեջը մտնում։ Ոայ, պղինձն էլ ա սառը։ Սերը լավ խառնեցի, բայց շատ չի փշրեցի էլի, որ քամած տեղը միջին ռևում ա, շատ լավն ա անում։ Հմիսը հենց մի քիչ լցնեմ ու կթեքեմ արդեն պղինձը։ Այսենց, 6 լիտր կաթ էր, ահագին քամած մածուն կդառնա։ Չուզեցի էն մի բանով լցնեմ էլի, էն որ նրանով կամպոտի տաք սոկը լցնում եմ է։ Սենց մի քիչ կամաց կլի, բայց թե հավեսով կանեմ ես։ Մի քիչ քիչանա, թե չէ արդեն պղինձը կթեքեմ։ Էլ անտեղի շատ ամանի չէ, էլի զբաղացնեմ։ Կամաց սկսեմ պատրաստվեմ, որ թեքեմ պղինձը, այս շերեփն էս մի կրանը դեմ անեմ, հետո թեքեմ։ Էս ուր ես գնում։ Տոպրակի բերանը դեսը բերեմ ետ, որ հավաքելի էլի։ Շերեփի վրով ա լորեմ, շպիլկա տեի բերել, որ շպիլկով ղայմացնեմ, այ։ Ահա։ Այ, հիմի կլի։ բարձրացնեմ։ Սենց մի քիչ թողուլ տիմ, որ ինքը շմաթը դուրս գցե, հետո նոր տոպրակի բերանը կհավաքեմ։ Շատ լավ է, լավ։ Շերեփը բերեմ ստե, որ պղնձի մնացածն էլ լցնեմ։ Էս էլ ամեն դեպքում մի քիչ հե վրա հավաքեմ։ Ոնց շպիլկեն չբերի է, արդեն ուշ է։ Այսենց։ Ինչ էլ պղնձումը կմնա, իր քամված շմաթը կլցնեմ, հետո հավերս մայն սխտորամածուն կսարքեմ։ Շատ օգտակար է հավերին, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, այդքանը թողում եմ։ Մի քիչ կքամվի, շմաթը դուրս կգցե, համ պղինձը կմաքրվի, համ էլ մածունախառը հավերիս համար կլի։ Մի քիչ էլ վրա հավաքեմ, ահա, բերանը ըլորեմ։ Ստևից հենց ըլորում եմ ու թողում։ Ընտիր։ Բարձրացնեմ մի հատ տենակ, հավեսի գաք, նայ արդեն շմաթը դուրս ա գցում։ Էս արդեն իրա տեղը դզեց։ Հետո ինձ մար մակարոնի փլավ դնեմ։ Էս թավեն, էս էլ մակարոնի։ Ձեթով եմ անում, ձեթով շատ լավն է ալում։ Հենց կանեմ երկու բաժին էլի, որ իմ շնիկներին էլ տամ։ Նենց են հավեսով ուտում։ Ճռճռան տոպրակները ու արդեն կամերացնեմ։ Հլա դնում չալը գնաց։ Հա, հավերս էլ չեն ուտի։ Ահագին շմաթը դուրս եկավ էս ընթացքում։ Դե փոխին դինամ կարմրի չվարվի, սիրելի հետևորդներ ջան։ Մածունին էլ հետևամ, տոպրակ անընդհատ, սենց մի կողքի վրա պետք ա քաշեմ, որ շմաթը մի կողքի վրա գնա։ Մածունի պղինձն էլ լվացի, մաքրածը սխտորն էլ։ Սխտորը ստեղ, պղինձը մի հատ թողնեմ, մի քիչ ջրքամվի ու կսեփեմ։ Ստե արդեն հասցրել եմ շմաթը լցնել, դե պղինձն արդեն լվացել եմ։ Ոնց որ դե փլավը եփել ա։ Անջատում եմ ու չեմ խառնում։ Ինքը իր գոլորշու մեջ մի քիչ կփումփուլանա, ուզում եմ սխտորը բլենդեմ։ Մանավանդ որ պետք ա հավերին տամ։ Ստեղ հարմար ա ինձ, էս կողքին միացնեմ։ Սխտորամածունը կսարքեմ, բայց մինչև որ սխտորի գործ կսկսեմ, մի հատ ուզում եմ պղինձը չորացնեմ։ Նաև միտք եմ անում, որ պետք ա գնամ հարևանիս տուն, սխտոր չուտեմ, թթվով ուտեմ իմ փլավը, բայց թե այ իրա սուր հոտի պատճառով շատերը սենք չէ խուսափում։ Ահա։ Էս էլ մաքուր պղինձը պատրաստ ա հաջորդ համողությունների համար։ Ամաններ չունեմ լվանալու, սիրելի հետևորդներ ջան։ Այ հիմա կարամ սխտորը հանգիստ անեմ։ Դանակը ստուգեմ տեղում ա։ Այսքանը մի գլուխ ու կես սխտոր ա, քանի որ հավերս էլ են շատ։ Ու մի փոքր իմ համար կվերցնեմ սրանից։ Արագի մեջ աղամ, որ տանեմ հավերին էլ արդեն տամ իրանք, քանի դրանն են, հերթով գնան գան, այդ մածունի շմաթի հետ ուտեն։ Այո, ապրի սրա ստեղծողը, հա։ Ընտիր։ Ամեն Ամեն անգամ, որ օգտագործում եմ, իրոք, ամեն անգամ ասում եմ՝ ապրի սրա ստեղծողը։ Ինչքան ա մեր գործերը գնալով հեշտանում։ Դարակը հանեմ, մաքուր գրեթե։ Սիման ձեռոցիկը մի հատ ինձ պետք է։ Իմ բաժինը վերցնում եմ։ Մի անգամից ստեղ եմ լցնում։ Երբ որ կլցնեմ իրան ջրամանը, այն տակի մասը, դե սխտորը տակն ա նստելու, մի քիչ կթողամ։ Քանի որ էլի ա շմատ քամվում, որ հաջորդ շմատն էլ էլի նույն ձևով տամ։ Էս էլ արդեն էլի շմատով կողողեմ, որ չկորչի։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, էս տանեմ առաջ հավերին տամ, էս էլ արդեն գոլորշու մեջ ինքը ավելի ա, սենց թմբլիկանում էլի, ստեղ էլ կա մի քիչ, էս էլ սենց, այ մատերս էլ կպավ, դե առանց դրա չի լինի։ Բայց ինձ վրա զանգ ա գալիս, սիրելի հետևորդներ ջան, տաթևս ա զանգում։ Էս որ վերցրել եմ, ամբողջը սրան չեմ խառնում։ Տեսնում եք, որ տրամադրությունս բարձրացավ, քանի որ տաթևս որ զանգեց, ասեց, որ գալիս է, աշխատանքից հետո կգա, Երևանից ա գալու, շատերդ գիտեք, և շատ ուշ ժամի տեղ կհասնի, քանի որ իրա գործն էլ շատ ուշ ա վերջանում։ Հիմա ես իմ փլավը կվայելեմ, հետո տեսնենք։ Կգնամ հարևանի տուն, թե չէ, քանի որ պետք ա պատրաստություններ տեսնեմ ամեն դեպքում։ Իմ համար մակարոնի փլավ եմ արել, բայց սառնարանում լիքը մսեղեն կա, համ տավարի միս կա, համ խոզի միս կա, հավի միս կա։ Մի խոսքով, տաթևս է գալիս, սիրելի հետևորդներ ջան, պատրաստություններ տեսնեմ, մի հատ փլավը խառնեմ, մի բաժին կվայելեմ, հետո կգնամ սառնարանից այդ սառած մսերը կհանեմ։ Սիրելի հետևորդներ ջան, անցել ա մի որոշ ժամանակ, հավերիս մոտ էի, այնքան սպասել եմ, որ այդ սխտորաջուրը խմեն ու հանկարծ շները չգան խմեն, էլի։ Ստեղ տնական արաղ ունեմ, ուզում եմ այս փափուկ սպիտակ կտորի վրա լցնեմ ու շնչեմ, համ ինձ ա օգուտ, համ էլ իմ կողքինին, ասենք, հիմա որ ուզում էի գնամ իմ հարևանի տուն, չգնամ էլի, վարակեմ իրանց, չնայած այդ վարակի շրջանը ոնց որ անցել ա, ամեն դեպքում դե փոքր երեխեք են, Վահանիկը, Անին, հանկարծ էլի ինձանից չընկնեն։ Այսենց լցնում եմ, մի քիչ էլ առատ, հետո շատ շուտ այսենց խորը շնչում եմ, հետո մի քիչ էլ քսում եմ։ Համ սխտորի հոտը կկորցնի, որ արդեն անուշ եմ արել իմ մակարոնի փլավով։ Ես չեմ սիրում, որ տնից սոված են դուրս գալի։ Ահա, էս սա։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, քանի որ չի երևում, որ թափահար եմ, որ տենաք էլի, տնական արաղ ա, ոչ թե ջերմուկ, էս մի քիչ ստեղ լցնեմ, քանի որ ինձ պետք ա, ու շշի մեջ թափահարեմ հիմա։ Իրա կոճակնին տենաք էլի, թունդ արաղ ա շատ։ Այսենց։ Կոճակը շատ երկար ա պահում, եթե արաղը լավ որակի ա ալում, էս մեր արաղը, էս էլ որպեսզի անդադ շիշը չբացեմ, մեկ-մեկ այսենց, ահա, կտրուկ կթեքեմ, խորը կշնչեմ, համ ես ինձ լավ կզգամ, իմ գրիպը շուտ կկորչի ինձանից, համ էլ ոչ մեկին էլ չեմ վարակի։ Էս պահին, քանի որ էս բաժակը ես արդեն էս սրա համար օգտագործեցի, էս կտորը վրան եմ դնում, որ իր այդ հատկությունները չգնա, ստեղի մեղրի բան կանա, էս պահին չեմ ուզում, էս պահին կոֆե եմ ուզում։ Որոշեցի մի հատ սոչին ճաշ եփեմ, էս ուրեմն հավի մուսկուլ ա, մենք տենց ենք ասում, ահա, առել էի, բերել էի, ասեցի մի օր դռանը կրակ կվառեմ, կխրովեմ, Հետո սարցախցիկ ինձ հանել էի, որ բաղ-բաղ չէի, մաքրում էի, այն օրը որ շղջի վրա կոֆե եփեցի, աս եղանակը եթե լավն էլի, հաջորդ օրն էլ էս կխռովեմ։ Հիմի սրանց ոչ մի ճաշ կեփեմ։ Հիմա ես իմ կոֆեն եփեմ, չնայած որ որոշել էի գնամ, էս շամի կոֆեն հարևանիս տանը խմեմ, բայց մի հատ էլ սոչնի ճաշն էլ եփեմ, դեռ օր կա էլի, կարամ գնամ, չի խանգարի, Տաթևը շատ ուշ ա գալու։ Քանի լույսը կա, գազը կա, ես իմ ռեխի ճաշը եփեմ էլի, կգա մամայի եփած ճաշը անուշ-անուշ կուտի, քանի որ սա ուշ ժամի էլ կարանք ուտենք, ամեն ժամի էլ կարանք ուտենք, միշտ ասել եմ, որ հավի միսը դիետիկ ա, դրա համար որոշեցի էդ եփեմ, խոզի ու տավարի մսերը դեռ սառնարանից չեմ հանել։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, ես կլցնեմ այստեղ, միանգամից շրջեմ, սենց էլի, հա։ Մի կիլոյից ավել կլինի, էն ա լավ ա, տեղը տեղին ճաշ կլինի։ Մի հատ միսս հենց առանձին կեփեմ, ջուրը լցնեմ։ Էս ջուրը քիչ ա, էլի կլցնեմ։ Մի հատ սպասեմ կոֆես եփի, հետո կգնամ, ջուրը կբերեմ, կավելացնեմ ու գազը կմիացնեմ։ Արդեն մածունի տոպրակը կախել եմ, էն նմանն էլ տակն ա, որ շմոթը մեջը լցվի։ Սպասեմ կոֆեիս եփելուն, սիրելի հետևորդներ ջան, բայց էլի պարապ չեմ կենում, ստեղ էս բլենդի ամանը, որ սխտորը մանրացրի, լվացել եմ, էս ամանի շատ զգուշ եմ վերաբերվում, որ երկար օգտագործեմ։ Հավերս դռանն մի քիչ հետո կփակեմ, որ կանգնեցի իրանց կողքին այդ սխտորա շմաթի ջուրը խմեն, լավ մրսվեցի, հենց էլի ցուրտ ա մի խոսքով։ Եկել են էս կողքը, մեղվանոցի մոտ են եկել, քանի որ էդի դե տեհակ ձնի տակիցը խոտի ծլերն երևում ա, ոնց որ թե լրիվ էդի են հավաքվել։ Աչքիս առաջն են էլի էս պահին։ Գիտեք, որ իմ ուշք ու միտքը իրանցում ա, որ իմ պահած ապրանքը հանկարծ չկորչի։ Այսօր ձերա չի երևացել, չգիտեմ, էս ինչ բան էր։ Ձեր հետ խոսելու ընթացքից հետո նաև որ կադրից դուրս եմ եկել, գնացել եմ, նայել եմ, ուշադիր եմ եղել, ձերա չի երևացել։ Այս բլենդը որ պատրաստ ա ու մաքուր ա։ Կոֆես եփեց, սրա մեջ շատ շուտ ա եփում, ես ջազվային դրա համար եմ սիրում։ Բաժակն էլ եմ բերել։ Ու արդեն պատրաստ եմ, սիրելի հետևորդներ ջան, կոֆես կվայելեմ, էս իմ երկրորդ կոֆեն ա այսօր, դուք էլ ձերը դրեք, եթե դուք էլ իմ նման հոգսաշատ եք, մի պահ նստեք, հանգստացեք։ Գալիս եմ խոհանոցի պատուհանի մոտ, որ հավերիս հսկեմ։ Արդեն գազը միացրել եմ ու ջուրն էլ ավելացնեմ, որ գա երեսը փակի։ Մի հատ էլ իրարից տենամ առանձնացել ա, դեռ կպածկամ։ Ու թողնեմ եփվի, մինչև փրփուր կգա։ Այն պահից, որ փրփուրը սկսել ա գալ, սիրելի հետևորդներ ջան, ես ստեղ եմ, հավաքում եմ փրփուրը, ու էլի առաջանում ա։ Սպիտակ փրփուր ա գալի ու ահագին հավաքվել ա։ Յուղ չկա, շատ աննշան ա, տնական հավի հետ համեմատած, տնական հավը ուր, էս ուր։ Չնայած սա էլ վատը չի, ամբողջ աշխարհն ա սրանից ուտում, ոնց որ թե թեթևանում ա, ես էլ էս ընթացքում անընդհատ շնչում եմ, մի հատ էլ էլի թաթախեմ ու խորը շնչեմ։ Արդեն սովորեցի, առաջի պահից դժվար ա լինում, սիրելի հետևորդներ ջան, եթե, ասենք, այդ պահը լինի, որ ձեզ պետք կլինի գրիպ ժամանակ, պարտադիր չի, որ տնական, արաղ լինի, խանութների արաղն էլ կլինի։ Սենց խորը շնչացեք, լավ բացում ա։ Գլխացավս էլ կորավ, կարելի ասել, զգացողություններս լավ ա։ Որոշեցի չգնամ հարևանիս տուն, ճիշտ ա, թենց սրտովաս որ կգնամ, նույնիսկ սխտորամածունով փլավ էլ վայելեցի, էդ չէր խանգարել, մենք էնքան մոտիկ ենք, մի տան անդամի պես մոտիկ ենք, բայց ստեղ հարցը երեխեքն են, Վահանիկն ու Անին, հանկարծ ինձանից չվարակվեն, էլի, չեմ ուզում, որ իրանք հիվանդանան։ Վիցինի նման չհարբեմ։ Վիցինն ա չէ, որ չի կարող մարաղը խմի, կամ էլ չեն տալի, հետո հոտ քաշելուց հարբում ա ինքն արդեն։ Ես դե չեմ հարբի, բայց կարելի ա նաև մի բաժակ խմել։ Էլի փրփուր ա հավաքվել, ես էս փրփուրը հավաքեմ։ Կարտոշկն էլ եմ մաքրել, պատրաստել, հենց որ էս փրփուրը կվերջանա, արդեն էն էլ կլցնեմ։ Էս սրան հանել էի, որ խորովեմ, հետո չուզեցի հետ տանեմ, էլի դնեմ սառցե խցիկ, հետո մի հատ ակլոր մորթեմ Տաթևից գալու համար, էդ կա, կա։ Մի քանի օրով ա գալու, սիրելի հետևորդներ ջան, էդ էլ կհասցնենք, քանի որ ես արդեն հանել էի ու երկար պետք չի որ տանեմ, էլի դնեմ սառցե խցիկ, որոշեցի սրանով ճաշեփեմ։ Դե սպասեմ փրփուրը մաքրվի, սրանից էլ անընդհատ սենց լցնեմ, խորը շնչամ, նաև Տաթևիս էլ չվարակեմ, քանի որ պետք չէ էլի ոչ մեկն էլ հիվանդանան, թող որ բոլորս էլ առողջ լինենք, սիրելի հետևորդներ ջան, ձայնս էլ ա մի քիչ կոպտացել, իմ ձայնի նման չի, դեռ ձայնս կա, չի փախել ձայնս, սենց ասեմ, բայց մի տեսակ կոշտացել ա ձայնս, չեմ հազում, ուղղակի սա գրիպի հետքն ա։ Մեղր էլ կօգտագործեմ, որ չտա նաև կոկորդիս։ Դե մի հատ էլ թաց անեմ արաղով, հետո հետևեմ ճաշի եփելուն։ Խորը շնչում ենք, հետո արտաշնչում։ Ինգալացիա էին անում, էլեկտրական գոլորշի են առաջացնում։ Դրա կարիքը չունեմ, ինձ արաղը կբուժի, սիրելի հետևորդներ ջան, և իհարկե իմ տնական անարատ մեղրը հիատարի գույնով, արդեն բյուրեղացած, որի ուժերը ավելի շատ ու շատ է։ Ճաշը որ կեփեմ, այդ պահերով էլ ձեզ կմիանամ, մի խոսքով տանն եմ, չեմ գնում հարևանի տուն ու տանն եմ մնում։ Այսքան ժամանակ տաք պեչի կողքին նստած էի, սիրելի հետևորդներ ջան, մեկ այլ ուրիշ գործ չունեի, պարապ էի մնացել ու պեչի կշտին նստած, մտքով հեռուն էի գնացել։ Սարմնանում մի քիչ համեմ ունեի, էս էլ եմ կտրել, չնայած որ արդեն տոմատով սոուսը լցրել եմ, որի մեջ կանաչ սոխեր կա ու խառը կանաչիներ։ Ճաշը երևում ա, որ եփված ա, մի հատ ամեն դեպքում եզրերով բարձրացնեմ մի քիչ, միսը լավ եփվել ա, դե էս հավի մուսկուլները շուտ ա եփվում, կարտոշկեն էլ փխրուն կարտոշկա ա, մի մասը փշրվել ա, մի մասն էլ, ահա, հենց կպչում եմ, փշրվում ա։ Հիմա կանաչին լցնեմ, մի թեթև տակ ու երես կանեմ, հետո արդեն աղը կցանեմ, պատրաստ ա։ Թեթևակի պտտեմ եզրերով, որ կարտոշկան շատ չփշրվի, ինչքանը որ փշրվել ա, էդ իրան լավ ա։ Սենց, ընտիր։ Հիմա աղը ցանեմ։ Էս ճաշին մի հատ ձուն ա պակասում, սիրելի հետևորդներ ջան, որ մի հատ ձու լիներ, լցնեի, շատ լավ կլիներ։ Այսպիսով ճաշը պատրաստ է և կարող եմ անջատել։ Միշտ աղը վերջում եմ անում, որպեսզի իրա վիտամինները պահպանվի։ Մի քիչ ջրալի, համով Խաղաղություն։ Քանի որ դեռ չի մթնել, հավերն էլ են դրսում, կգնամ հավերին կհետևեմ, այս ընթացքում չեմ ձանձրանա, մինչև Տաթևի գալը գործեր կա, կանեմ, կապված հավերի, կենդանիների հետ։ Հետո արդեն սառած միսը կհանեմ սառնարանից, շուրջս էլ հավաքեմ և արդեն վլոգս ավարտին է մոտենում։ Ճաշն եփել եմ վերջացրել, անցնեմ միսը հանելուն, հետո նոր կգնամ հավերով կզբաղվեմ, թե չէ որ գործով ենք ելնում, մնում ա չէ, այս ամանի մեջ պետք է հանեմ։ Ուզում եմ լավ պատրաստվել, սիրելի հետևորդներ ջան, քանի որ Տաթևս այս տարի առաջին անգամ ա գալի սիրո տոներին ընդառաջ։ Էս իմ սառնարանի սառցուցիկն ա, երեք դարակից։ Այստեղ տեսնենք ինչ ունենք։ Իջեցնեմ։ Սառեցրած մոշ, անփուշ մոշ։ Այսինքն սիրուն մնացել ա։ Մի 3-4 հատ ունեմ։ Այստեղ ելա կա։ Այս սարի մալինա ա։ Նույնիսկ անանաս։ Այսինքն լավ մնում ա, սիրելի հետևորդներ ջան։ Թթվասեր ամանի մեջ էլի ելակ։ Ու նաև կարալյոկի չիրը ընձեռոցիկով փաթաթել եմ ու այստեղ տեղավորել երկու ամանի մեջ, ամեքի մեջ 5 հատ տեղավորվել ա։ Էս էլ իր տեղում։ Էս մեկը այստեղ երշիկեղենն ա, որ սենց լավ մնում ա, ոնց փաթաթել եմ, հենց էլ մնում ա, չեմ կերել, սենց ավեսով, այստեղ այս սենց լավ մնում ա, շարքով դրած ա, այստեղ ինչ ունենք, խոզի միսն ա, չկա այստեղ, էլի խոզի միս, որ հասկանամ, որը հանեմ, հիմա մի հատ ամբողջ դարակը հանեմ, տակը երես անեմ, հասկանամ, որն եմ հանում, որը չեմ հանում, սրանք էլի մի պահ էստեղ, այստեղ տոլմայի համար խոզի միսն ա, սա էլ ենք հանում, մյուս մեկը խորովածի համար ա, էս էլ եմ հանում ու մնացած էլի հետ եմ դնում այստեղ, իրա տեղում և արդեն քանի մսերը, այսենց, սիրելի հետևորդներ ջան, այստեղ կա բորշի համար, նաև աղալու համար, տեղը տեղին ուզում եմ պատրաստվել, այս տավարի փափուկ միսն ա, այս էլ տավարի ոսկորով միսն ա, չգիտեմ որից կսարքեմ, բայց թե հանում եմ։ Դրսի գործերս էլ ավարտեցի, սիրելի հետևորդներ ջան, միսը դրել եմ ստեղ խոհանոցում, որ հետ գա։ Դե միսը դժվար ա հետ գալի, գիտեք, բայց խորքերից էլ նաև եգիպտացորեն էի գտել։ Սա արդեն էն իրա տոպրակի վրայի այդ սառածությունը ոնց որ միսն ա հետ ա թողել, բայց դեռ ինքը ներսում սառած ա, հեսա, այս սառույցը դեռ կա։ Մի խոսքով, էս էլ գտանք, էս էլ կեռացնենք։ Եվ այսպիսով ավարտեմ վլոգս, սիրելի հետևորդներ ջան, լավ եղեք, ուրախ սրտով եղեք և սիրո տոնն էլ լավ անցկացրեք։ Բոլորիդ սեր ու ջերմություն եմ մաղթում։